Այս չարաբաստիկ իրադարձություններից հետո կրկին ակտիվացել են 911 տեսահոլովակի գաղտնի սիմվոլների քննարկումները։ Մեկ տարի առաջ արդեն վերանշյալ տեսահոլովակի վերաբերյալ վիդեո է տեղադրել, որտեղ ասվում էր, որ այս վիդեոն 44 օրյա պատերազմով չի ավարտվում։ Այնտեղ կան նույնիսկ այսօրվա իրադարձությունները, հղումը կթողնեմ այս վիդեոյի ներքևում։ Իսկ այժմ ունենք այն, ինչ ունենք, և մոտենում ենք տեսահոլովակի վերջին։ Դե արդեն երևի թե գիտեք, որ տեսահոլովակում վերոնշյալ անձնավորությունը խորհրդանշում է Թուրքիան, իսկ այս անձնավորությունը Ռուսաստանը, որոնք կարծես թե վերակենդանացնում են Հայաստանին, և այստեղ տեսնում ենք նոր իրականություն, տեսնում ենք շղթայված ոտքով Հայաստանին, որը կարծես թե կգտնվի Թուրքիայի և Ռուսաստանի բռնապետության տակ, և գետին ընկած խնձորները խորհրդանշում են, որ կայացված որոշումը եղել է սխալ, ինչի արդյունքում Հայաստանը հայտնվել է այդ վիճակում։ Այստեղ կուզենայի ուշադրություն դարձնեիք այս նկարի վրա, որտեղ ձիու գլխի դեմքը նման է Դոնալդ Թրամփի դեմքին, այսինքն ինչ կարելի է ենթադրել, որ եթե չլինեն ճիշտ որոշումներ, երկիրը կհայտնվի ռուս-թուրքական բռնապետության տակ Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփի վերընտրվելու ժամանակ, այսինքն Ամերիկայի ընտրությունները տեղի ունենալու 2024 թվականի նոյեմբերի 5-ին։ Իսկ այս ամենը ինչ որ բան ձեզ հուշում է, եթե չի հուշում, ապա կարելի է ուղղակի ենթադրել, որ 2024 թվականի սեպտեմբերին կրկին Ադրբեջանը կսանձազերծի պատերազմ, այս անգամ Սյունիքի վրա կհարձակվի, ինչի արդյունքում տեղի կունենա այն, ինչ ցուցադրվում է տեսահոլովակում, եթե որոշումները կայացվեն սխալ։